Դե ի՞նչ մեր հյուրերիներ, Կակաչ այստեղ է, Կարինեն այստեղ է, ես տեղում եմ եւ նա նշանակում է, այո, մեր հյուրեր այստեղ են, նշանակում է, որ հյուրասրահ կարող ենք բացել։ Այո, սիրով ներկայացնում եմ հյուրերին, ռեժիսոր, պրոդյուսեր Խաչի Գեղոյան եւ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Գևորգ Չակմանյան, ողջույն։ Ողջույն։ Նախ բարի գալուստ Գևորգ ջան, որտեղ գիտես, ես վերջերս դու Միացյալ Նահանգներից բնակվում, չեմ կարծում դա մշտապես բնույթ կկրի, որտեղ ճիշտ եք։ Հայաստանի հողը եւ ջուրը քեզ կանչում է, բայց երևի գործի բնույթով։ Այո։ Շուրջ 6 տարի։ Այո, 3 տարի։ 3 տարի։ 3 տարի։ Ու հերոստատեսային նաեւ пассивություն եմ զգում, որտեղ 6 տարի առաջ շատ ավելի ակտիվ էի։ Դե բնականաբար, որ այստեղ չեմ եղել, նախ խորին շնորհակալությունս ցես հավերի համար եւ միշտ երկու հերոստակայանը միշտ լուսաբանել է ինձ, իմ երգչախմբին, իմ արվեստը, երգչախմբի արվեստը։ Բայց մի որացին նաև, որ դու շատ լավ մեծ գործ ես արել կապված երեխաների հետ, կարծես թե ամբողջ աշխարհը գնացել եք, ելույթներ եք ունեցել եւ նաեւ հիշում եմ կադրերը, որ հենց եկեղեցում եք երգել։ Համենայնպես որտեղ հնարավոր էր երգել եք։ Հիմա կուզենամ, որ ամսի 29 մարտի հասկանամ ինչ է երգվելու եւ նաեւ լավ համագործակցությունը Խաչի Գեղոյանի հետ։ Այո, մարտի 20-ին Խաչիկի հետ կապը կար, ծանոթացանք, ասեց՝ մի բան ասեմ, քեզ Գևորգ ջան, շատ հայավարի աշխատանք ես տարել Լոս Անջելոսում, եթե գալու լինես Երևան, ես պատրաստ եմ քո կողքնեմ, որ մի գեղեցիկ համերգ կազմակերպի, որտեղ արդեն ուշ պետք է գայինք Վարամի հետ, իմ պրոդյուսերի հետ, միանգամից Երևան գալ, էլ չէր լինի իրար հետ։ Խաչիկ օգնեց այդ հարցում, շատ շնորհակալություն իրեն, որ ասեց՝ դուք մենակ եկեք, ստեղ մենք ամեն ինչ կանենք։ Չէ, համընկել է, որտեղ Խաչիկին ճանաչելով գիտեմ, նա շատ հայրենասեր է եւ այս տիպի համերգները իրեն մոտ էլ ավելի լավ է ստացվում։ Դե Արթուր ջան, կներես կան։ Ես վերջերս մեր production-ը ինքը ծրագիր ունենք, ամենատարածված ծրագիր ունենք իրականացնելու հայրենանվեր աշխատանք, ու այս տարի մեր մոտ մի քիչ ալի այնպես չի, որ Գևորգը ճանաչված չէ, Գևորգին լավատու ասեցիր 6 տարի առաջ, ավելի ակտիվ էր, քան հիմա, բայց այս ճանաչողական փուլ ունենք հիմա, որ մեր հայրենասերներ, մեր հայերը, հայ արվեստագետները, իշխական մշակույթ ներկայացողները, ովքեր որ դրսում են, որոնց որ հայ համայնքն է ճանաչում, որ ամբողջ աշխարհն է ճանաչում, բայց այդ քիչ գիտեն կամ ընդհանրապես չգիտեն, փորձում ենք, որ ճանաչողական նաև բնութագրում այդ համերգը, ու Գևորգը, ովքեր որ հիշում են, գիտեն, որ մեր հայ երկի ամենազուլալ կատարողներից մեկն է, ամենամաքուր, ամենաճպրծված։ Կոլորն է մաքուր։ Ավելավ քեշեն Էջմիածնի ձեր երկը բագունները, դուք այնտեղից եք, չէ՞։ Այո, Էջմիածն քաղաքից։ Թերևս կարծում եմ ոչ միայն ինձ, այլ հեռուստադիտողներին նույնպես կհետաքրքրի այն ծրագիրը, որը կատարելու եք, հա, մարտի 20-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Ինչ երկեր են լինելու հեղինակ ների անունը։ Դե ծրագիրը արդեն խորագիր իրեն ասում է, կարոտի երգեր։ Մեր, գիտեք, մեր ժողովրդական գուսանական երգերից բացի նաև մեր ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններից պետք է կատարեմ, որ մեկը մեկից շատ լավ երգեր են։ Ընդհանրապես ես միշտ ասել եմ, որտեղ էլ լինի, որ TV կայաններում մեր ժողովրդական երգը, մեր գուսանական երգը չես փոխի ոչ մի երգի հետ, համ բարդ է, համ համով է, համ հոտով է։ Ես այդպես եմ կարծում։ 6 տարի առաջ գնացիր Ամերիկա, քո կարգավիճակ այնտեղ։ Ասեմ, այդ 6 տարին ու ասեմ, նախ 6 տարի չի։ Նախ 5 տարի լինի։ 3 այլ, 3 քան 3 տարի, 3 տարի առաջ գնացիր։ Դե 3-ը կմնաս, ուրեմն կլիվ է։ Ասել են 6 տարի։ 6 մեն է դա։ 3 տարի առաջ մեկնեցի, ես նախ գնացի, որպես այդ երկիրը տեսնելու, նաև մշակույթը, մեր հայրենակիցների, մեր արվեստագետների շատ-շատ տեղեր եմ եղել, մինչև Արգենտինա, Բրազիլիա, Ուրուգվայ, ամբողջ Եվրոպան համերգներով, եւ որը ոչ դրեցի Միացյալ Նահանգներ, արդեն հենց ամենասկզբից, ընդամենը 3 օր հետո ինձ հրավիրեցին հեռուստակայանները, որ եկելա երկիջ, ժողովուրդը տեսնի։ Ես չեմ ուզում ուղղացնել բարերը, դա ժողովրդի խոսքն է հիմա, ես ասում, որ առաջին իսկ ելույթից հետո շատ մեծ արձագանք գտավ, չգիտեմ, այդ կողմից իրոք ժողովուրդը շատ մեծ զորավիք եղավ ինձ, հետ սկզբից, ընդամենը ոնց կարելի է ոտք դնել և 3 օր հետո արդեն դուրս գալ փողոց, տեղյակ եք, Գևորգ Չակմանյան երգիչ ա եկել, և ընդամենը 1 ամիս հետո համերգը ստրվեց, անցավ 4 ամիս, եւս 1 համերգ, այսինքն ընդեղ պարտադրաբար ոչ մի բան չկա, ժողովուրդը ուզեց, գգա։
Գիտես դա ինչով է պայմանավորված, քանի որ ինքներս եղել ենք մի քանի անգամ ամերիկա միացյալ նահանգներում և տենց տարբեր հաղորդումներ հյուր են գնացել, հասկացել ենք, որ այնտեղի հանդիսատեսը, մեր ստեղի հանդիսատեսի պես սիրում են անկեղծություն։ Միանշանակ ապրեք, շատ ճիշտ է։ Շատ մեծ հատկանիշը, որ նայում են և հավատում են, քեզ տեսնում, որ դու անկեղծ ես, և մի անգամից քո հանդեպ ուրիշ ձևի։ Եղել են դեպքեր, որ գնացել են ինչ մեծ ամտորեն են խոսել, այդ մարդը իմացի այնտեղ այդքան համբավ չի ունեցել։ Հանդիսականին դժվար է խաբել այդպես։ Մանավանդ այնտեղ, այո։ Իսկ հետաքրքիր է այն մշակույթը, որի մասին խոսեցինք, թե հարավային Ամերիկայում եք եղել, արդյոք դա որևէ կերպ ազդել է ձեր երգեցողության, ձեր երգերի ընտրության և առհասարակ երաժշտական ճաշակի վրա։ Գիտեք ինչ, ազդեցություն չի ունենում, ես ունեմ իմ ծրագիրը, ունեմ իմ երգելավոճը և երգերը։ Երգեր կան, որ ես ընդհանրապես մոտ չեմ գնա, կամ պետք է այդ երգը կատարես տվյալ երգչից գոնե հավասար, կամ մի քիչ բարձր, բայց ես չեմ կարող, եթե օրինակ իմ երգչական դիապազոնը այն մասի վրա է, որ կան երգեր, որ ես դրա մեջ եմ միայն, դուրս գալ չեմ։ Չէ, քանի որ ես հասկանում եմ Կարինեի հարցը, մի քիչ ես է պարզաբանում, ասեմ, որ այնտեղ մի քիչ ավելի է, հա, առաջ գնացած կյանքը, միգուցե կարողա որևէ պարտադրողական բաներ զգացի, որ պետք է երգի մեջ, ոչ, ոչ, այսինքն այնտեղ այնտեղ այդ համահունչ լինի, չէ, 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 ոչ մի պարտադրողական բան չկար, այստեղ ինչ երգել եմ, այնտեղ էլ նույնը երգեցի, և Արտուր ջան, մի բան ասեմ, այնքան կարոտած հոգիներ են այնտեղ ժողովուրդը, մեր ժողովրդական երգը հնչեց, մեկ երգ եմ ես երգել, դուդուկներով կանչե կռունգ երգեցի, 5 անգամ երգացրեց դահլիճը ծափերով, ակապելլա սկսեցի երգելը, այսինքն իրոք շատ բարդ հանդիսատես է լավ իմաստով Միացյալ Նահանգներում և ամեն խարախուռու բան չեն ընդունում այնտեղ։ Ես կարծում եմ ներկայիս երգիչների առհասարակ արվեստագետների նպատակային պետք է լինի, որ այդ նույն երգերը երգվի նաև նոր սերնդի հանդիսականի մոտ և նույնքան հուզվում են, քանի որ այն սերունդը, որ գտնվում է հիմնականում Սփյուռքում, նրանք իսկապես կարոտով են լցված, սակայն ինչ չէի ասի ավելի երիտասարդ սերնդի մասին ձեր… Ասեմ հիմա, ամենաբախտավոր մարդն եմ եղել ես այնտեղ, ինչ առումով, իմ համերգներին, կարող առաջի համերգը չէ, որ արդեն նաև հեռուստակայաններով սկսեցի Երևանը, 50-60%-ը դահլիճի կեսից ավելին երիտասարդություններ, որը շատ ողջունելի էր, շատ ուրախալի, և ես մեր ընկերոջ իմ պրոդյուսեր Վահրամ Քոչարյանի հետ մի գործ սկսեցինք Միացյալ Նահանգներում, այն ասում զրոյից, ոչ թիկունք, ոչ գումար, ոչ մի բան, ասեցինք պետք է ես այսպես վարվեմ, ինչը, փոքրիկ երեխաները 5-6 տարեկան Միացյալ Նահանգներում ծնված, հայերեն խոսել շատ-շատ բարդ, ընդամենը 2 ամիս հետո եմ մենահամերների ժամանակ 5-6 տարեկան երեխան երգում է Սայատնով արդեն, այնտեղ ծնված, որ շատ կարևոր հանգամանք է օտարապերում պահպանել մեր հայ մշակույթը մատաղ սերնդի մեջ։ Շատ լավ, ուրեմն դուք հանգիստ սրտով կարող եք ասել, որ ձեր առաքինությունը, առաքելությունը կատարում եք։ Կատարում եմ, այո, ես ուրախ եմ, և դրանով ես չբավարարվեցի, նաև ստեղծեցի մի հատ անսովոր մի երգչախումբ, որ Միացյալ Նահանգների պատմության մեջ, այդ ես չեմ ասում, էլի այդ բառերը ժողովուրդն ասում, քաղաքապետարանն ասում, մյուս պետական գերատեսչություններն են ասում, ստեղծեցի տարեցների, տատիկ, պապիկների աշուղական երգչախում, 80 տարեկան, 70 տարեկան, 91 տարեկան, և իմ համերգներից մեկի ժամանակ իրենք էլ հագուստ էին իրենց կարել տվել, գեղեցիկ, 2 համարով ելույթ ունեցան, և ինչ էր կատարում դահլիճում բարև չեմ գտնում, այդ դրանով էլ չհանգստացա, ստեղծեցի իմ հեղինակային կանթեղ մշակութային հեռուստաժամը, ծրագիրը, որ ամբողջ մեր ազգային երգարվեստ, պարարվեստ, երաժշտարվեստ… Իսկ անգործ լսելը քեզ համար չէ։ Չէ, և հիմա շաբաթը 6 օր եթերում եմ… ԱՄՆ-ի հեռուստակայանի… Այո, ԱՄՆ-ի AMG-ի հեռուստակայանի շաբաթը 6 օր եթերում եմ, և ժողովուրդը մի բան, 2 շաբաթ յուրբաթ, 5 շաբաթ շաբաթ կիրակի, 5:30-ից 6-ը մեր Գևորգն է, այդ իրանց խոսքն է, այդ իմ համար ամեն ինչ արդյունք չէ, չգիտեմ… Այս համերգից հետո հույսով եմ Խաչիկ Եղանյանի համար մի հատ դու խոր կարող ես ստեղծել… Չէ, բայց հումորը մի կողմ, այդ ասացների իրականություն է, քանով փաստեմ, որ երբ որ մեր կազմակերպչական համարներ, հեռուստահամարներ տրամադրեցինք, ու դեռ հեռուստա եթերային գովազդ դեռ չունենք,
այնքան զանգեր են գալիս ու բոլորը կարոտով։ Մեր Գևորգը ուրա, մենք գտած Գևորգի հետ խոսեմ։ Այս մտությունն է ու արդարացվեց մեր ընտրած վերնագիր այդ կարոտի երգեր, որովհետև իրոք երգեր կան, որոնք որ այսօրվա սերունդը հենց արդեն կարոտի է անցել, չի կատարում, եւ երգեր կան, որ շատ սիրված են, այսօրվա սերունդը շատ ակտիվ այդ հարցով, արդեն չի կարելի անել։ Եթե մի սրանից մի 3-4 տարի առաջ բողոքում էինք ու ասում ենք մեր երգեր չեն երգվում, հիմա մեծ քայլերով այդ կողմից առաջ են գնում, այս մարդկանց շնորհիվ եւ իրացից ավելի բարձր տարիքային։ Ինչ անում ենք, հոգով սրտով ենք։ Ու պետք է մենք անպայմանպես, որովհետեւ երբ սերմը ցանես ժողովրդական, անպայման սերունդերից ծիլերը կհավաքեն։ Իսկ ուղղակի այսօր ժամանակը ոչ մեկ չի ասում ժամանակակից երկարվեստով չի կարելի զբաղվել։ Այդ ամեն ինչով պետք է զբաղվես, բայց շատ նուրբ ու չխեղդվելով դրա։ Դե ինչի՞, ամեն ինչի ֆունդամենտը ոնց փռում է ժողովրդական հիմքը։ Հիմքտան։ Շնորհալություն, որ եկաք։ Ես հիշեցնեմ արգելեջ տատողներ, որ մեր հյուրերն էին Խաչկը Յողան, ռեժիսոր, պրոդյուսեր եւ վաստակավոր գործիչ Հայաստանի Հանրապետության Գևոր Չակմաջյանը, որը իրար հետ համատեղ ուժերով մարտի 20-ի ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կարոտի երգեր խորագրով մենա համերգ։ Դե ինչ, ես հույսում եմ, որ շատ մարդ կգա, ֆիլհարմոնիան 1278 տեղը, բայց կհասկանաք, որ էլիա պետք համեր դնել եւ ինձ թվում է այս կարոտի երգերը դեռ շարունակական կլինի։ Շնորհակալություն ամեն ինչի համար, հրավերի համար եւ մի հավելում անեմ, որ նվագակցությունը լինելու է մեր հանրային ռադիո եւ հեռուստաընկերության Արամ Մերանդելյանի անվանժո գործիքների վաստակավոր անսամբլի նվագակցությամբ գեղեցիկ ժողովրդական երգի տոնը լինելու։ Պարզապես իրոք կարնանային մի լավ համեր տոնար լինելու մարտի 20-ին։ Շնորհակալություն ձեզ, հույսով ենք արդեն դրանից հետո կարող տեսալովակ բխի եւ արդեն կարող եւ հանդիպենք տեսալովակի շրջանակներում։ Շատ շնորհակալություն։ Դե ինչ, մեր շնորհակալություններ, մեր հյուրերն են Խաչկը Յողան եւ Գևոր Չակմաջյան։ Իսկ դուք մի հեռացեք, քանի որ մենք դեռ ունենք արջվում հյուրեր։